Դուք հիմա ինձ ակնկալում եք, որ ես պատասխան տամ այն դատավորների անունից, ովքեր որ կամայականներն են ներկայիս հանցագործությանության, հետեք ակնկալում, ես ինչ իմանամ, մենք մեր աստված մեր մի վերջին լույսը չի, միակ լույսը, հիմա տեսնենք, որովհետև չի կարող սենց անվերջ չի կարող ես հիմա ինկեր արմեն աշտ ծանին, կտեսնեմ ազատության Այս ընդունվում կարծում կլինի այն, որ նույն սկարծակի արդարությանին։